Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման վերաբերել, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, ինչպես ամսվա կտրվածքով, այնպես էլ տարվա կտրվածքով, արդեն վաղուց առկա են ապրիլ ամսվա կանխատեսումները, սիրելի բարեկամներ, ով չի դիտել անպայման դիտեք այդ գերհետաքրքիր շուրջ 3 ժամանոց վիդեոն։ Եվ ամեն շաբաթ, սիրելիներս, ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա կանխատեսումները, աստղացույց լուսնացույց եւ կանխատեսումները կենդանակերպերի համար, այնպես որ դիտեք այս վիդեոն մինչև վերջ եւ անպայման բաժանորդագրվեք ալիքից, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Սիրելի բարեկամներ, այժմ կներկայացնեմ ապրիլի 3-րդ շաբաթվա աստղացույց լուսնացույցը եւ կանխատեսումները կենդանակերպերի համար։ Բավականին հետաքրքիր է լինելու մեզ մոտ այս շաբաթ, այսինքն ապրիլի 14-ից 20 ընկած ժամանակահատվածը, որովհետեւ այս տարի սա ավագ շաբաթն է, սիրելի բարեկամներ, այսինքն այն շաբաթը, որը նախորդում է Զատիկին, այսինքն Սուրբ Հարության տոնին։ Եվ սա տարվա ամենամիստիկ, ամենախորհրդավոր եւ ամենահզոր ժամանակահատվածն այս 7 օրերի ընթացքում։ Ամեն ավագ օր ունի իր յուրահատուկ վիբրացիան, յուրահատուկ միստիկ դրսևորումը եւ բնականաբար բոլոր արողակարգերը, բոլոր թալիսմանները, բոլոր նպատակադրումները, որոնք դուք կկատարեք այս ավագ շաբաթվա 7 օրերի ընթացքում, առավելագույն զորություն կունենան եւ շատ արագ կկատարեն ձեր բոլոր ցանկություններն ու նպատակները, սիրելի բարեկամներ, այնպես որ խորհուրդ եմ տալիս ձեզ նախորոք, վաղորոք պատվիրել բոլոր ցանկալի ձեր կողմից ցանկալի արողակարգերը, հատկապես գիտեք, որ գալիք շաբաթվա ընթացքում եւ մինչեւ ապրիլի 27-ը լուսինը նվազող է, այսինքն շատ բարենպաստ է ազատագրվել անցանկալի երևույթներից, այդ թվում անցանկալի սովորություններից, այսինքն անգամ ավելորդ քաշից, ինչ որ բացասական երևույթներից, որոնք առկա են ձեր կյանքում, ենթադրենք ֆինանսական խնդիր, պարտքեր եւ այլն, ահա եթե դուք ուզում եք այդ ամենից ազատագրվել, գալիք շաբաթը իդեալական ժամանակ է դրա համար։ Եվ իհարկե, այսպես ասած, այդ շաբաթվա գագաթնակետը եւ զորության, այսպես ասած, բարձրագույն դրսևորումը դա ավագ 5 շաբթի օրն է այս տարի ապրիլի 17-ը, որի ժամանակ կատարվում է բախտ բացելու արարողակարգը։ Ինչ է նշանակում բախտ բացել, այսինքն եթե ինչ որ խոչընդոտներ կան, փակ ճանապարհներ կան, ինչ անլուծելի ձեզ թվացող, այսպես ասած, անլուծելի խնդիրներ ունեք, ինչ որ իրավիճակ, որից չեք կարողանում ազատագրվել, չեք կարողանում գտնել ձեր կյանքի երկրորդ կեսին, չեք կարողանում ազատագրվել ինչ որ անհաջողություններից, պարտքերից, ֆինանսական խնդիրներից, առողջական խնդիրներից, գրեթե բոլոր դեպքերում շատ իդեալական կօգնի բախտ բացելու արարողակարգը եւ դա ապրիլի 17-ն է, սիրելի բարեկամներ, խնդրում եմ պատվիրել նախորոք, որովհետեւ տարին միայն մեկ անգամ կարելի է կատարել այդ բախտ բացելու արարողակարգը եւ դա ավագ 5 շաբթին է այս տարի ապրիլի 17-ը։ Եթե ցանկանում եք պատվիրել, անպայման դա կատարեք 2-3 օր առաջ, ինձ զանգահարեք, իմ բոլոր կոնտակտային տվյալները այս վիդեոյի տակ նկարագրության մեջ են եւ կարող եք կապնվել ինձ հետ, պատվիրել կամ ինքներդ նաև կարող եք կատարել այդ բախտ բացելու արարողակարգը։ Չնայած մշտապես դուք խնդիրներ եք ունենում այդ ավետարանի այդ հատվածը, Հովանու ավետարանի այդ հատվածը գտնելու հետ կապված, այնպես որ ձեզանից շատերը ինձ են դիմում, որպեսզի ես կատարեմ բախտ բացելու արարողակարգը, ոչ մի խնդիր չեմ տեսնում, սիրելի բարեկամներ, զանգահարեք եւ պատվիրեք, իսկ այժմ ներկայացնեմ, թե ինչ է մեզ սպասվում ապրիլի 14-ից 20 ընկած ժամանակահատվածում։
Եվ այսպես, շաբաթը բավականին բարդ է սկսվելու, սիրելի բարեկամներ, ընդհանրապես այս գալիք շաբաթ առանձնանում է մի շարք կարևոր եւ բախտորոշ աստղաբանական իրադարձություններով, այնպես որ շատ կարևոր շաբաթ է, շատ վճռական շաբաթ է, շատ այսպես ճակատագրական կարող է լինել նաև շատերի համար, այնպես որ շատ զգուշ եղեք կարևոր որոշումներ, կարևոր քայլեր կատարելուց առաջ։ Շաբաթը բարդ է սկսվելու ապրիլի 14-ին արդեն 1:26 րոպե լուսինը լարված քառակուսի կկազմի Պլուտոն մորագետ ավերիչ Պլուտոն մոլորակը, ինչպես գիտեք, այժմ զբաղեցնում է ջրհոս կենդանակերպի 3-րդ աստիճանը եւ լուսինը նույնպես շաբաթվա արդեն սկզբից հայտնվելու է կարիճ կենդանակերպում։ Արդեն կիրակի օրվանից նա մուտք է գործել կարիճ եւ երկուշաբթի օրը 1:26 րոպե լինելու է քառակուսի Պլուտոնի հետ։ Դե իհարկե սա բարդ է, սա լարված ռազմաքաղաքական իրավիճակ կարող է ստեղծել, ինչ որ ագրեսիվ դրսևորումներ որոշ ուժային կենտրոնների կողմից, մի խոսքով բարդ է սկսվում շաբաթը, ամսի 15-ը, սիրելի բարեկամներ, ապրիլի 15-ը բարեխառն օր է լինելու եւ օրվա ընթացքում իհարկե հատկապես հագեցած է լինելու երեկոն, որովհետև արդեն 8:03 րոպե լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Սիրո եւ գեղեցկության մորոք Վեներայի հետ, որը գտնվում է, ինչպես գիտեք, ձկներում եւ արդեն ապրիլի 13-ից սկսած սկսել է իր ուղընթաց շարժը ձկներ կենդանակերպում։ Իհարկե դա բարենպաստ է կանանց միջև փոխհարաբերությունները կարգավորելու համար, առհասարակ կանանց հետ փոխհարաբերությունները կարգավորելու, եթե խնդիրներ ունեք, բայց պետք է հիշեցնեմ, որ նաև 21:31 րոպեին ապրիլի 15-ի լուսինը լարված դիմակայություն կկազմի Ուրան մոլորակետ, որ հանկարծակի փոփոխությունների ինչ որ չնախատեսված ինչ որ զարգացումների մոլորակ է եւ լուսնի դիմակայությունը Ուրանի հետ կարող է առաջացնել խնդիրներ կապի ոլորտում, ճանապարհների վրա պատահարներ, հոսանքի տատանումն, այնպես որ զգուշ եղեք ապրիլի 15-ի երեկոյան։ Եվ 22:59 րոպե ապրիլի 15-ի լուսինը եռանկյունի կկազմի նաև սահմանափակումների մոլորակ Սատուրնի հետ 26 աստիճան ձկներում գտնվում է Սատուրնը եւ 26 աստիճան կարիճում գտնվում է լուսին։ Իհարկե երեկոն ոչ միանշանակ է լինելու, մի կողմից այդ դրական եռանկյունին Վեներա հետ, մյուս կողմից Սատուրնի հետ եռանկյունի եւ դիմակայություն Ուրանի հետ, շատ անկանխատեսելի զարգացումներ են հնարավոր ապրիլի 15-ի երեկոյան։ Բարեխառն օր է նաև ավելի շատ բարենպաստ օր է, այս շաբաթվա բացառիկ բարենպաստ օրերից մեկն է ապրիլի 16-ը 4:51 րոպեին վաղ առավոտյան լուսինը եռանկյունի կկազմի Մարս մոլորակի հետ, ընդհանրապես անցնելով կարիճ կենդանակերպով լուսինը բազմաթիվ մորակային փոխհարաբերությունների մեջ է մտնելու, այսինքն բավականին հագեցած է լինելու այդ շաբաթվա սկզբի օրերը, բայց ամենաբարենպաստ օրը ապրիլի 16-ն է։ Նախ լուսինը Մարսի հետ է կազմում եռանկյունի 29 աստիճան խեցգետնում, գիտեք, որ շարունակում է գտնվել է Մարսը եւ 29 աստիճան կարիճում գտնվում է լուսինը։ 6:23 րոպեին վաղ առավոտյան ապրիլի 16-ին Երևանի ժամանակով 6:23 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի նաև Մերկուրի մոլորակի հետ կապի ֆերարթակցիան մոլորակ Մերկուրին գտնվում է 29 աստիճան ձկներում եւ լուսինը նույնպես գտնվելու է 29 աստիճան կարիճում։ Իսկ 6:36 րոպե Երևանի ժամանակով ապրիլի 16-ին լուսինը մուտք կգործի աղեղնավոր։ 7:50 րոպեին արդեն լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Նեպտուն մոլորակետ, որը արդեն գիտեք, որ մարտի 30-ից մուտք է գործել Խոյ կենդանակերպ եւ ով չի դիտել իմ հետաքրքրագույն Facebook-յան եթերը, հզոր Կիրակնորյա Facebook-յան եթերը, անպայման դիտեք, այնտեղ ես մանրամասն ներկայացնում, թե ինչ է նշանակում Նեպտունի մուտքը Խոյ կենդանակերպ բոլոր նշանների համար եւ 14:08 րոպե լուսինը նաեւ եռանկյունի կկազմի Պլուտոն մոլորակի հետ 3 աստիճան աղեղնավորում գտնվելու լուսինը եւ 3 աստիճան ջրհոսում գտնվում է Պլուտոնը։
Իհարկե սա այս օրվա ընթացքում ապրիլի 16-ին շատ բախտորոշ է լինելու գերտերությունները որոշակիորեն իրենց դիրքորոշումը կարծիքը կհայտնեն այս կամ այն կոնֆլիկտների հետ կապված, աշխարհի վերաբաժանման հետ կապված։ Մի խոսքով ապրիլի 16-ը կարևոր օր է լինելու ռազմաքաղաքական իմաստով, ինչ որ ընդհանուր հայտարարի գալու եւ նաեւ բանակցային ճանապարհով հարցերը լուծելու համար, եթե դա չստացվի, իհարկե արդեն ռազմական ճանապարհով կլուծվեն այդ հարցերը, բայց մի փոքր ավելի ուշ։ Ամսի 17 է, սիրելի բարեկամներ, եւս բարի խառն օր է մեզ մոտ, 20-11 րոպե լուսինը դիմակայում է Յուպիտեր մոլորակի 18 աստիճան երկվորյակներում գտնում է մեծ երջանկության բարերար մոլորակ Յուպիտերը եւ լուսինը 18 աստիճան աղեղնավորում։ Դե սա խնդիրներ կարող առաջացնել ճանապարհներին, նաև մի պլանավորեք ամսի 17-ի համար ինչ-որ կարևոր գնումներ, կարևոր պայմանավորվածություններ, որովհետև այն արդյունքը չեք ստանա, ինչ-որ նախատեսել էիք։ Ապրիլի 18-ը եւս բարեխառն օր է լինելու, ինչ տեսանկյունից, որ բավականին լարված է սկսվում ապրիլի 18-ը, որովհետև 8:40 րոպեին լուսինը լարված քառակուսի կկազմի Սիրով գեղեցկության մորակ Վեներայի հետ, որը գտնում է 25 աստիճան ձկներում եւ լուսինը 25 աստիճան աղեղնավորում։ 11:20 րոպեին եւս լարված քառակուսի կկազմի լուսին Սատուրն մորակ է, սահմանափակումների մոլորակ Սատուրնը գտնում է 26 աստիճան ձկներում եւ 26 աստիճան ձկներում աղեղնավորում գտնում է լուսին։ Սա իհարկե կառաջացնի լարվածություն, միջանձնային հարաբերություններում լարվածություն, հատկապես կանանց հետ լարվածություն, կանանց միջև լարվածություն կարող է լինել, այսինքն հարց ու կիսուր, մայր եւ աղջիկ, քույրերի միջև հնարավոր է լարվածություն այդ օրվա ընթացքում, հատկապես ապրիլի 18-ի առավոտյան, վաղ առավոտյան եւ 11:20 նույնպես այդ քառակուսին, դա նշանակում է Սատուրնի հետ զգացմունքների մեջ անորոշություն, սառնություն, միջանձնային հարաբերություններում այդ սառնությունը, իհարկե ապրիլի 18-ի առավոտը լավագույն ժամանակը չէ մարդկանց հետ հարաբերությունները պարզելու համար եւ հատկապես մտերիմ մոտիկ մարդկանց հետ հարաբերությունները պարզելու համար, բայց իրավիճակը բարելավելու է դեպի երեկո ապրիլի 18-ին 18:11 րոպեին, ապրիլի 18-ին լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Արեգակի հետ 28 աստիճան աղեղնավորում գտնվում է լուսինը եւ 28 աստիճան ուրեմն խոյ նշանում գտնվում է Արեգակը։ Սա իհարկե երկրորդ էկադաշի օրն է, շատ լավ է կարգավորել հարաբերությունը, ահա ապրիլի 18-ին առավոտյան անբարենպաստ է պարզել հարաբերություններ, կարգավորել հարաբերությունները հակառակ սեռի հետ։ Իսկ արդեն 15:37-ից հետո երեկոյան խիստ բարենպաստ է դա անել, դա նույնպես ֆիքս է։ Եվ 18:11 րոպեին ապրիլի 18-ին լուսինը մուտք կգործի Այդ եղջյուր կենդանակերպ, այդ եղջյուր կենդանակերպ Եվ սկզբից բոլորը ներկայացնեմ, հետո արդեն այս շաբաթվա առանձնահատկությունները կներկայացնեմ, ինչով է առանձնահատուկ ապրիլի 18-ը, ապրիլի 18-ը խիստ առանձնահատուկ է այն իմաստով, որ 8:20 րոպեին ապրիլի 18-ին ռազմի ակտիվության, նախաձեռնության մորակ Մարսը վերջապես լքում է իրեն համար անբարենպաստ խեցգետին կենդանակերպը եւ մուտք գործում առյուծ, իսկ առյուծում իհարկե առյուծը դա մեծ տերությունների, գերտերությունների, կայսրությունների նշան է, թագավորների, կայսրերի խորհրդանիշն է առյուծը եւ այստեղ Մարսը նշանակում է Մարսի մուտքը առյուծ խորհրդանշելու է այդ ռազմատենչ հռետորաբանության աճը հենց այդ գերտերությունների կողմից, կայսրությունների կողմից, այդ իսկ պատճառով լարվածությունը աճելու է այդ հայտարարությունների հետ կապված եւ այստեղ իհարկե սահմանագիծը լինելու ապրիլի 16, ապրիլի 18-ից հետո արդեն ավելի ագրեսիվ հռետորաբանության ականատեսը կլինենք մենք։
19-ից 38 րոպեին ապրիլի 18-ին լուսինը լարված քառակուսի կկազմի Նեպտունի հետ, դա արդեն նշանակում է պետք է խիստ ստուգել այն տեղեկատվությունը, որը դուք ստանում եք եւ նոր որոշումներ կայացնեք, որտեղ Նեպտունի եւ լուսնի քառակուսու պայմաններում հնարավոր է կեղծ տեղեկատվության տարածում եւ արդեն 21-ից 50 րոպեին լուսինը լարված քառակուսի կկազմի Մերկուրի հետ, որը արդեն իսկ ապրիլի 16-ին 10-ից 24 րոպեին Երևանի ժամանակով մուտք է գործել Խոյ եւ դրա համար եւ լուսինը այդ ցեղջրում է, նա քառակուսի կկազմի Մերկուրիի հետ։ Իհարկե սա 10-ից 24 րոպե Երևանի ժամանակով լուսինը Մերկուրին մուտք կգործի Խոյ, սա նշանակում է ակտիվացում, շփումների, բանակցությունների, որտեվ երբ Մերկուրին գտնվում էր ուրեմն ձկներում, նա թույլ դիրք է Մերկուրիի համար, մարդկանց միջև կոնտակտները, շփումները, բանակցությունները ավելի այսպես լարված են, ավելի պասիվ են, ավելի թույլ է կոմունիկացիան մարդկանց միջև, իսկ երբ Մերկուրին մոտ գործի Խոյ, ավելի այդ ամենը կակտիվանա, այդ շփումները կակտիվանան, բանակցությունները կակտիվանան եւ այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ հենց ապրիլի 16-ն է այդ բաժանարար գիծը լինելու, երբ հստակ մենք հասկանանք պատերազմ է լինելու, թե խաղաղություն, պատերազմի եւ խաղաղության բաժանարար գիծն է, այսպես ասած կարելի ասել։ Իհարկե Մերկուրին Խոյ կենդանակերպում շատ բարենպաստ է նաև առևտրի համար, ապրանքաշրջանառության համար, ավելի Խոյը անհամբեր է, ակտիվ է, նախաձեռնող է եւ այստեղ Մերկուրին իհարկե ստանում է այդ հատկությունները։ Սիրելի բարեկամներ, շատ բարենպաստ է հենց Սուրբ Հարության տոնը մեզ մոտ, Սուրբ Զատիկի օրը, ապրիլի 20-ը, գիտեք, որ շատ խիստ բարենպաստ օր է, 19-ից 23 րոպեին լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի Սիրիով գեղեցկության մորակ Վեներա հետ, 25 աստիճան ձկներում գտնվում է Վեներան եւ 25 աստիճան այդ եղջյուրում գտնվում է լուսինը, եւ 19-ից 26 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կկազմի Ուրան մորակի հետ, որը շատ բարենպաստ է ապագան տեսնելու, կանխատեսելու համար, ամեն օր չէ բարենպաստ, բայց ապրիլի 20-ը բարենպաստ կլինի հենց երեկոն, եւ 21-ից 20 րոպեին լուսինը վեցանկյուն կկազմի Սատուրն մոլորակի հետ, 26 աստիճան ձկներում գտնվում է Սատուրնը եւ 26 աստիճան այդ եղջյուրում գտնվել է լուսինը, որը բարենպաստ է Սատուրն մորակի համար, որովհետեւ լուսինը գտնվում է Սատուրն մորակի ազդեցության տակ, իշխանության տակ գտնվող այդ եղջյուր կենդանակերպում։ Եվ սիրելիներս, ապրիլի 19-ի մասին չխոսեցինք, ապրիլի 19-ի ամենանշանավոր աստղաբանական իրադարձությունը 23-ից 55 րոպեին Արեգակը մուտք կգործի ցուլ կենդանակերպ կսկսվի ցլի ամիսը, որը կշարունակվի մինչև մայիսի 20-ը։ Սիրելիներս, ահա այսքանը այն մասին, թե ինչպիսի զարգացումներ, իրադարձություններ կլինեն ապրիլի 14-ից 20 ընկած ժամանակահատվածում։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպերին ավագ շաբաթվա ընթացքում, շատ կարևոր է այս ավագ շաբաթը, որովհետև դա ջրբաժան է, արդեն ասացինք, եւ շատ կարևոր զարգացումներ եւ իրադարձություններ կլինեն իրականում ավագ շաբաթվա ընթացքում։ Սիրելի խոյեր, ապրիլի 14-ից 16-ը լարված իրավիճակ է ձեզ սպասում, շաբաթը լարված է սկսվելու ձեզ համար, սիրելի խոյեր, անսպասելի զարգացումներ են, հնարավոր է ձեզ շտապ գումար պետք գա, սակայն այս անցումնային շրջանում ցանկալի չէ մեծ վարկեր կամ պարտքեր վերցնել։ Ապրիլի 16-ից 18-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր, ապրիլի 18-ից 20-ը սիրելի խոյեր, ինչ որ կարևոր գործնական խնդիր հարց է լուծվելու ձեզ համար, պետական դրան հետ կապված, սոցիալական կարգավիճակի հետ կապված, պետական դռնից ստացվող փաստաթղթերի հետ կապված, աշխատանքի հետ կապված, այնպես որ շաբաթը այսպես սկսվելու է լարված, բայց ավարտվելու է բարեհաջող ձեզ համար, սիրելի խոյեր։ Սիրելի ցուլիկներ, ձեզ համար եւս բավականին լարված է անցնելու այս ավագ շաբաթը։ Ապրիլի 14-ից 16-ը զգուշացեք ձեր զուգընկերների, գործընկերների հետ բախումներից։ Ապրիլի 16-ից 18-ը հնարավոր են չնախատեսված էքստրեմալ իրավիճակներ, զգուշ եղեք ճանապարհներին եւ մեծ գումարներ վարկով կամ պարտքով մի վերցրեք։ Ապրիլի 18-ից 20-ը լավ լուր կամ նվեր արտասահմանից։ Սիրելի երկվորյակներ,
ձեզ համար եւս մի փոքր լարված կանցնի գալիք շաբաթը։ Ապրիլի 14-ից 16-ը ընթացիկ աշխատանքային հարցերով եք զբաղվելու, նաեւ ձեր առողջության հետ կապված խնդիրներ եք լուծելու։ Ապրիլի 16-ից 18-ը զգուշացեք զուգընկերների եւ գործընկերների հետ բախումներից, որտեղ հետագայում դժվար կլինի վերականգնել այդ փչացած հարաբերությունները։ Ապրիլի 18-ից 20-ը մի փոքր լարված զարգացումներ են սպասում, անկանխատեսելի զարգացումներ, հնարավոր է շտապ գումար պետք գա, բայց մեծ վարկեր կամ պարտքեր մի վերցրեք, սիրելի երկորակներ, հետագայում դժվար դրանցից կազատվեք կամ չեք ազատվի։ Սիրելի խեցգետիններ, ձեզ համար բարեխառն է լինելու գալիք շաբաթը, ապրիլի 14-ից 16-ը զբաղվելու եք ձեր երեխաներով, շատ բարենպաստ օրեր են, շահումների համար է լավ, հաճույքների, բիզնեսի համար բարենպաստ է։ Ապրիլի 16-ից 18-ը զբաղվելու եք գործնական հարցերի կարգավորմամբ, նաև առողջական հարցերի լուծմամբ։ Իսկ ապրիլի 18-ից 20-ը զգուշացեք ձեր զուգընկերների կամ գործընկերների հետ բախումներից, որտեղ հետագայում դժվար կլինի հետո վերականգնել հարաբերությունները։ Սիրելի առյուծներ, ձեզ համար ընդհանուր առմամբ բարենպաստ է գալիք շաբաթը։ Ապրիլի 14-ից 16-ը տան, ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր եք կարգավորելու լուծելու, հնարավոր ինչ-որ փաստաթղթեր ձեր տան հետ կապված, առքովաճառքի հետ կապված, բնակարան, եթե այդպիսի գործարքների մեջ եք։ Ապրիլի 16-ից 18-ը զբաղվելու եք ձեր երեխաներով, հաճույքներով, հանգիստ, լավ է այդ օրերին հանգստանալ։ Եվ ապրիլի 18-ից 20-ը արդեն զբաղվելու եք ընթացիկ կյանքի հետ կապված, առօրյայի հետ կապված, աշխատանքի հետ կապված հարցերը կարգավորելու առողջական խնդիրներում։ Միջալոց նրանց համար ասեմ, ովքեր զբաղվում են մինչև փաստաթղթերի ձևակերպամբ կամ անշարժ գույքի հետ կապված, շատ բարենպաստ ժամանակ է սկսում հատկապես ապրիլի 16-ից հետո, երբ Մերկուրին մուտք կգործի խոյք ընթանակել, կարագանան այդ բոլոր գործընթացները, թե առքովաճառքի, թե փաստաթղթերի ձևակերպման։ Սիրելի կույսիկներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը, ապրիլի 14-ից 16-ը կարճ ճանապարհ եք գնալու եւ կարևոր տեղեկատվություն եք ստանալու կամ կարևոր հանդիպում է տեղի ունենալու։ Ապրիլի 16-ից 18-ը զբաղվելու եք տան, ընտանիքի ծնողների հետ կապված հարցերի լուծմամբ, հնարավոր է նաև առքովաճառք եւ կամ փաստաթղթերի ձևակերպում կապված անշարժ գույքի հետ։ Ապրիլի 18-ից 20-ը զբաղվելու եք ձեր երեխաներով, հանգստով, հաճույքով, լավ է նաև բիզնեսի համար։ Սիրելի կշեռքներ, ձեզ համար ընդհանուր առմամբ եւս բարենպաստ է գալիք շաբաթ, ապրիլի 14-ից 16-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Ապրիլի 16-ից 18-ը կարճ ճանապարհ եք գնալու, որի ընթացքում կստանաք կարևոր տեղեկատվություն ձեզ հուզող հարցերի շուրջ կամ կարևոր հանդիպում է տեղի ունենալու գործնական կամ անձնական բնույթի։ Ապրիլի 18-ից 20-ը հիմնականում տան հարցերով եք զբաղվելու, առքովաճառք, փաստաթղթեր, ծնողներ։ Սիրելի կարիճիկներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը, ապրիլի 14-ից 16-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, գործնական, անձնական հարցերի կարգավորումը արագ ու հեշտությամբ կստացվի, քանի որ հաջողությունը ձեր կողմն է։ Ապրիլի 16-ից 18-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու, իսկ ապրիլի 18-ից 20-ը կարճ ճանապարհ եք գնալու, որի ընթացքում հնարավոր է կարևոր տեղեկատվություն ստանալ կամ կարևոր հանդիպում լինի։ Սիրելի աղեղնավորներ, բարեխառն է ձեզ համար գալիք շաբաթը, 14-ից 16-ը ապրիլի ակտիվանալու են ձեր գաղտնի թշնամիներ, այնպես որ զգուշ եղեք, ապրիլի 16-ից 18-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, կարգավորեք գործնական եւ անձնական խնդիրները, հարցեր, հաջողությունը ձեր կողմն է։ Ապրիլի 18-ից 20-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, սիրելի աղեղնավորներ, գումար ստանալ, ինչ որ պայմանագիր կնքել եւ այլն։ Սիրելի այս եղջյուրներ, ձեզ համար ընդհանուր առմամբ եւս բարեխառն է գալիք շաբաթը, ապրիլի 14-ից 16-ը հանդիպելու եք ձեր ընկերների, գաղափարակիցների հետ, հնարավոր է նաև անձնական բնույթի հետաքրքիր հանդիպում։ 16-ից 18-ը ապրիլի ակտիվանալու են, սիրելի այս եղջյուրներ, ձեր գաղտնի թշնամիներ, այնպես որ զգուշ եղեք, որովհետև կարող եք մեջքից հարված ստանալ։ Ապրիլի 18-ից 20-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ եւ կարգավորեք անձնական եւ գործնական
բնույթի հարցերը, հաջողությունը ձեր կողմն է։ Սիրելի ջրհոսիկներ, ապրիլի 14-ից 16-ը շատ բարենպաստ է գործնական հարցերը կարգավորելու համար, պաշտոնի, աշխատանքի հետ կապված հարցերը, սոցիալական կարգավիճակի հետ կապված հարցերը, պետական դռների հետ կապված ցանկացած հարց լուծվելու է այս օրերի ընթացքում։ Ապրիլի 16-ից 18-ը ջերմ հանդիպում ընկերական միջավայրում, բարենպաստ է օնլայն բիզնեսի համար եւ անձնական կյանքի հարցերը կարգավորելու համար։ Ապրիլի 18-ից 20-ը այնուամենայնիվ ակտիվանալու են սիրելի ջրհոսներ ձեր գաղտնի թշնամիներ, այնպես որ զգուշ եղեք։ Սիրելի ձկնիկներ, ձեզ համար ընդհանուր առմամբ բարենպաստ է գալիք շաբաթը, ապրիլի 14-ից 16-ը լուր եք ստանալու արտասահմանից կամ նվեր։ Կարևոր տեղեկատվություն ընդհանրենք, որ արդեն կարող եք համագործակցել ինչ-որ արտասահմանյան կազմակերպության հետ օրինակ։ Ապրիլի 16-ից 18-ը լուծվելու են կարևոր գործնական հարցեր եւ խնդիրներ ձեզ համար սիրելի ձկնիկներ, լինի պաշտոնի հետ կապված, աշխատանքի հետ կապված, պետական դռան հետ կապված ցանկացած հարց կարգավորվելու եւ 18-ից 20 ապրիլի ջերմ ընկերական միջավայրում հանդիպումներ հնարավոր են եւ անձնական բնույթի հետաքրքիր հանդիպումներ կամ առաջարկություններ։ Ահա այսքանը սիրելի բարեկամներ այն մասին, թե ինչ է մեզ սպասվում ապրիլի 14-ից 20-ը ընկած ժամանակահատվածում։ Անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախմետյանների YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում եւ գրեք մեկնաբանություններում, թե ինչպես են իրագործվում իմ կանխատեսումները, անձամբ ձեզ համար կհանդիպենք, ստեսություն։